Ադրբեջանցի ալիևից պահանջում են հետևյալը. Ղարաբաղը հետևեք հայերի, նրանք գալու են եւ վրեժը լինելու է շատ արյունալի։ Ադրբեջանում շարունակվում է եւ ավելի մեծ թափ է առնում բողոքի ակցիաները, ծեծ ու ջարդ ձերակալություններ, վիրավորներ, անգամ ձերբակալել ու բաց չեն թողնում զոհված զինծառայողների, ծնողներին, ընտանիքի անդամներին ու հարազատներին։ Ադրբեջանի բռնապետական իշխանությունը շարունակում է լկտիաբար վարվել իր քաղաքացիների հետ, որոնք անտեղի են համարել Ղարաբաղյան պատերազմը, եւ դա մեկնաբանել են այնպես, թե Ալիևը այդ հանցագործությունը արեց իրենց տղաների արյունը թափելով իր իշխանությունը պահելու համար։ Այո, եթե լիներ պարտություն Ադրբեջանի համար, Ալիևը մեկ ժոպե անգամ իշխանության չէր մնալու, եւ եթե չլիներ պատերազմը, Ալիևը միևնույնն է իշխանության չէր մնալու, եւ նրա օրերը հաշված էին Ադրբեջանի իշխանության ղեկին։ Ալիևը մտածելով, որ այդ վտանգը կա, դիմում է իր թուրք գործընկերներին, նրանք դիմում են իրենց ՆԱՏՕ-ի գործընկերներին եւ կազմակերպում են Լեռնային Ղարաբաղի դեմ տարվելիք պատերազմը, որը այնպես էր կազմակերպվել, որ ոչ ոք չխոսեց, բայց բոլորը տեսել էին կատարվածը։ Ահաբեկչության մասին բոլորը գիտեին եւ լռում էին։ Այսօր ադրբեջանցիները ավելի շատ են շեշտում, որ Լեռնային Ղարաբաղում իրականում այո ահաբեկչություն է եղել, քան եվրոպական այն կառույցները, որոնք զբաղվում են մարդու իրավունքների պաշտպանությամբ, երկրների իրավունքներով եւ երկրների ազատությամբ։ Այդ կառույցները ստեղության կամ գոյություն չունեն, ընդհանրապես նույն վերաբերմունքն են ցուցաբերում բոլոր երկրների նկատմամբ, կամ էլ պատերազմից առաջ թուրքա-ադրբեջանա տերորիստական խումբը կարողացավ գնել այս կառույցներին, գնել մի շարք այլ պետությունների հետ միասին, որոնք պետք է տեսնեին Լեռնային Ղարաբաղում կատարվողը եւ միևնույն ժամանակ լռեին։ Անգամ շատերը փորձել են օգնել Ադրբեջանին, որպեսզի պատերազմը հնարավորինս շուտ լինի եւ սեղմ ժամկետում վերջանա Ադրբեջանի հաղթանակով։ Ըստ էության, նրանք այդ պատերազմի նախքան սկսելը հաշվարկել են, որ պատերազմը կտևա մոտավորապես 4 օր։ Ադրբեջանական զինված ուժերը մտածում են, որ 4 օրում կարող է գրավել ամբողջ Լեռնային Ղարաբաղը, բայց տևեց 44 օր, չկարողացան գրավել ամբողջը, գրավեցին կեսից մի քիչ քիչ, ստացան կեսից ավելի։ Այսօր ադրբեջանական բանտերում փթում են զոհված զինծառայողների ծնողները։ Եվ ինչ է ուզում անել Ալիևը ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հետ։ Ցույց են տալիս ադրբեջանական հերոստանգերությունները, որ Ադրբեջանում մեծ շուկով պատրաստվում են Լեռնային Ղարաբաղի վերակառուցմանը։ Ցույց են տալիս շինարարական աշխատանքներ Լեռնային Ղարաբաղում, բայց իրականությունը այլ է։ Ալիևը ամբողջովին շոու է բեմադրում, երբ ինքը գնում է Լեռնային Ղարաբաղ, ինչև իր գնալը այնտեղ ապահովում են իր անվտանգությունը, բոլորը այդ թվում նաև նա խնդրում է ռուս խաղաղապահներին, որպեսզի հայկական կողմին կարողանան վերահսկել։ Եվ այս դեպքում որ ադրբեջանցին կկարողանա գնալ Լեռնային Ղարաբաղ, ապրել այնտեղ, օրինակ Շուշիում, ապրել հայի տանը եւ անվտանգ իրեն զգալ, իհարկե ոչ։ Նրանք շատ լավ էլ գիտակցում են, որ սա այսպես չի մնալու։ Դուք արել եք ամեն ինչ, որպեսզի հայը չմտածի, որ ինքը պարտվել է։ Հայը պետք է մտածի, որ ինքը ուղղակի ունի այնպիսի թշնամի, որը խարդախորեն տարել է պատերազմ, պատերազմական հանցագործություններ է իրականացրել, եւ այս թշնամու դեմ պետք է պայքարես իր նման։ Այո, Ադրբեջանը այդ թշնամին է, որին պետք է իր տեղը դնես, իր նման լինելով։ Ադրբեջանի նախագահը սպառնալով հայ ժողովրդին պետք է Հայաստանի ներսից այնպիսի պատասխան ստանա, որ վերընկնի իր տեղը։ Հայերը կրակ բացեցին ադրբեջանական կողմի ուղղությամբ։ Նրանք կանխել են ադրբեջանցիների կողմից գողության դեպք։ Նախ խոսենք դեպքի մասին։ Այսօր հայ զինծառայողների արձակած կրակի շնորհիվ կանխվել է ադրբեջանական զինծառայողների գողության փորձը։ ՀՀ Մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմի այսօրվա փաստահավաք աշխատանքները պարզել են, որ 2021 թվականի հունիսի 6-ին, այսօր, ժամը 13:30-ի սահմաններում ադրբեջանական զինվորական ծառայողները փորձել են գողանալ Գեղարքունիքի մարզի Վարդենիս համայնքի վերին Շորժ արոտավայրի հովվի շուրջ 20 ձիերը։ Մասնավորապես հովվի 20 ձիերը արածելով մի փոքր մոտեցել են ադրբեջանական այն դիրքերին, որոնք ապօրինի տեղակայված են ՀՀ ինքնիշխան տարածքում։ Ադրբեջանական զինված ծառայողներն օգտվելով առիթից ձիերին ընդառաջ իջել են արոտավայրի ուղությամբ և փորձել են գողանալ բոլոր ձիերը։ ՀՀ զինված ուժերի ծառայողների արձակած կրակի շնորհիվ է կանխվել ադրբեջանական զինծառայողների գողության փորձը։ Դեպքը տեղի ունեցել Վարդենիս համայնքի վերին շորժայի արոտավայրում։ Այստեղ սեզոնային գարնան ամրան
տարեկան եւ աշնանամիսներին բնակվում են քաղաքացիական բնակիչներ եւ օրոտավայրերում արտացնում իրենց մանր ու խոշոր եղջերավոր կենդանիների։ Այս վայրերին ընդունված է անվանել Սարատեղիներ։ Մարդու իրավունքների պաշտպանի փաստահավաք աշխատանքները շարունակաբար հաստատուն են, որ ադրբեջանական զինված ծառայողները ՀՀ սահմանային բնակիչների նկատմամբ դրսևորում են բացահայտ հանցավոր արարքներ։ Նրանք փաստորեն ուղիղ դիտավորությամբ կրակ են բացում ՀՀ քաղաքացիական բնակչության նկատմամբ կյանքի եւ այլ կենսական իրավունքներից, անասնապահությամբ զբաղվելու եւ ընտանիքի եկամուտը վաստակելու հնարավորությունից զերկելու նպատակով։ Գեղարքունիքում ՀՀ քաղաքացիական բնակիչների նկատմամբ այս հանցավոր արարքները սկսվել են, երբ նրանք մայիսի 12-ից սկսած կեղծ քարտեզների վկայակոչմամբ ապօրինաբար ներխուժել են ՀՀ ինքնիշխան տարածք։ Ադրբեջանական զինված ուժերի այս հանցավոր արարքները պետք է դիտարկել միասնական դիտավորության մեջ, հաշվի առնելով այն, որ նրանք նույն արարքները կատարում են նաև ՀՀ Սյունիքի մարզի սահմանային գյուղերի, ինչպես նաև ՀՀ Գեղարքունիքի մարզի այլ գյուղերի բնակիչների հովիվների նկատմամբ։ Շարունակական փաստահավաք աշխատանքներն ակնհայտ են վկայում, որ ադրբեջանական զինված ուժերի ՀՀ սահմանային բնակիչների իրավունքները կոպիտ խախտող այս արարքները կապված են ադրբեջանական իշխանությունների հովվավորչությամբ հայտնած ու թշնամանքի քաղաքականության հետ։ ՀՀ բնակչության իրավունքների պաշտպանությունը ադրբեջանական զինված ուժերի հանցավոր արարքներից բացարձակ հրատապությամբ պահանջում է անվտանգության գոտու առկայություն։ Այսօրվա միջադեպը ևս ակնհայտ ցույց է տալիս, թե ով է իրականում խաթարում մարդկանց անվտանգությունը տարածաշրջանում եւ խաղաղությունը վերականգնելու հեռանկարները։ ԱՀԾ հայտարարությունը հաշվի առնելով 2021 թվականի հունիսի 20-ին կայանալիք խորհրդարանական արտահերտ ընտրությունների կարևորությունը եւ համապետական նշանակությունը ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը տեղեկացնում է, որ օրենքով իրեն վերապահված թույլատրելի ողջ գործիքակազմի կիրառմամբ կործադրելու է գործուն միջոցներ, հնարավոր ընտրախախտումների կանխարգելման, բացահայտման, մարդու եւ քաղաքացու սահմանադրական իրավունքների ու ազատությունների դեմ ուղղված հանցագործությունների դեմ քրեա իրավական պայքարի կազմակերպման, ընտրությունների օրինական ընթացքն ապահովելու նպատակով եւ հիշեցնում է, որ ՀՀ սահմանադրության համաձայն Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը պատկանում է ժողովրդին, ժողովուրդն իր իշխանությունն իրականացնում է ազատ ընտրությունների, հանրահավաքների, ինչպես նաեւ սահմանադրությամբ նախատեսված պետական եւ տեղական ինքնակառավարման մարմինների ու պաշտոնատար անձանց միջոցով։ Միաժամանակ ՀՀ ազգային անվտանգության ծառայությունը հիշեցնում է, որ ՀՀ քրեական օրենսգիրքը պատասխանատվության խիստ միջոցներ է նախատեսում ընտրական իրավունքների իրականացմանը, ընտրական հանձնաժողովների աշխատանքներին կամ ընտրությունները մասնակցող անձանց լիազորությունների իրականացմանը խոչընդոտելու, կեղծ տվյալներ հայտնելու, կեղծ փաստաթուղթ ներկայացնելու կամ որևէ այլ եղանակով մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխարեն քվյարկելու, քվյարկության գաղտնիությունը խախտելու նպատակով ընտրողին քվյարկության արդյունքը հայտնելու, հարկադրելու, քվյարկության արդյունքը բացահայտելու նպատակով քվյարթերթիկը ստուգելու, քվյարկության խցիկ մուտք կորցրելու, ընտրողներին կաշառք տալու, կաշառք ստանալու, ընտրությունների ժամանակ բարեգործության արգելքը խախտելու կամ ընտրողի ազատ կամքի իրականացմանը խոչընդոտելու։